Ես բժիշկ ռենտգենաբան, Մուրացյան համալսարանական հիվանդանոցի ռենտգեն ծառայության պատասխանատուն եմ։ Ուզում եմ ներկայացնել մեր ծառայությունը։ Ծառայությունում կատարում են բոլոր ռենտգենաբանական հետազոտությունները, նաև կատարում են ռենտգենաբանական դենսիտոմետրիան։ Հետազոտում ենք և մեծահասակ, և մանուկներին, և մեծահասակներին։ Ներկադրությամբ, ինչպես կապված համավարակի հետ, ավելի շատ դիմելիությունը կրծքավանդակի ռենտգենոգրաֆիաներն են, և ասեմ ավելին, որ կրծքավանդակի ռենտգենոգրաֆիաներով մենք կարողանում ենք ախտորոշել նույնիսկ սկզբնական փուլում COVID-ի հետևանքով զարգացած թոքաբորբերը, վիրուսային թոքաբորբերը, ինտերստիցիալ թոքաբորբերը։ Լինում են հատուկ են դեպքեր, որոնց հետագա կարիքը լինում է հետագա հետազոտման և համակարգչային շերտագրման, բայց ընդհանուր առմամբ, քանի որ ունենք թվային ռենտգեն սարք, կարողանում ենք ախտորոշել և կանխարգելել բարդությունները։